Հայաստանի կրկնակի չեմպիոն Արարատ Արմենիան նախորդ մրցաշրջանը ձախողելուց հետո այս մրցաշրջանում շլացուցիչ ընթացք է հավաքել։ Թիմը Վիբեթ Հայաստանի Պրեմիեր լիգայում 15 խաղ է անցկացրել, տոնել 13 հաղթանակ եւ առաջնության միանձնյա առաջատարն է մոտակա հետապնդող Փյունիկին գերազանցելով 8 միավորով։ Ինչի շնորհիվ է հաջողվում այդչափ առաջ գտնվել մրցակիցներից, որն է թիմի հաջողության գաղտնիքը։ Մենք հարցին կրկին կմոտենանք տակտիկական տեսանկյունից։ Այս մրցաշրջանից Արարատ Արմենիան գլխավորում է ռուս մասնագետ Դմիտրի Գունկոն, որը նախորդ մրցաշրջանում հոյակապ աշխատեց Նոայում ու այդ թիմին հասցրեց փոխչեմպիոնի կոչման։ Ինչ հետաքրքիր եւ ուշագրավ մոտեցումներ է կիրառում այդ մասնագետը, որոնք են Արարատ Արմենիայի հաղթաթղթերը, կպարզենք առաջիկա րոպեների ընթացքում։ Արարատ Արմենիան դիրքային եւ կոմբինացիոն ֆուտբոլ է դավանում։ Գունկոն ընտրել է նման մարտավարության համար ամենահարմար սխեման 4-3-3-ը, որով էլ թիմը հանդես է եկել աշնանային հատվածի իր բոլոր խաղերում։ Թիմը գնդակի վերահսկողությամբ առաջնությունում երկրորդ ամենաբարձր ցուցանիշն ունի, զիջելով միայն Ուրարտուին։ Այո, Արարատ Արմենիան բավականին ուժեղ ֆուտբոլիստներով է համալրված, բայց շատ կարևոր է, որ մարզչական շտաբը այնպիսի մեխանիզմ է ընտրել, որով առավելագույնս են բացահայտվում յուրաքանչյուր խաղացողի լավագույն կողմերը։ Եվ ահա Արարատ Արմենիայում կարելի է գրոհների հստակ կառուցվածք նկատել, որը փոփոխության գրեթե չի ենթարկվում։ Թիմը գրոհելիս հնարավորինս լայն է բացվում խաղադաշտում, մրցակցի համար խնդիրներ ստեղծելու նպատակով։ Թիկունքում մշտապես 3 ֆուտբոլիստներ են մնում, 2 կենտրոնական պաշտպանները ու աջ պաշտպանը։ Աջ պաշտպան Դավիթ Տերտերյանը սովորաբար պատասխանատու է ոչ այդքան գրոհներին միանալու, որքան թիկունքի ամրությունը պահելու համար։ Ձախ եզրում այլ պատկեր է։ Ձախ պաշտպանը համարձակորեն միանում է գրոհներին։ Նրան այդ ժամանակ ապահովագրում է կենտրոնական կիսապաշտպաններից որևէ մեկը, առավել հաճախ Կարեն Մուրադյանը, իսկ ձախ կիսապաշտպան Մայլսոն Լիման տեղափոխվում է կենտրոն ու այնտեղից ստեղծագործում։ Աջ կիսաեզրում էլ սովորաբար Արտյոմ Ավանեսյանն է խաղում։ Աջ եզրի լայնությամբ մշտապես Ֆուրջել Նարսինգն է, որի կարևոր գործառույթի մասին դեռ կխոսենք։ Այս ամենը պարզ է թվում, բայց իրականում շատ կարևոր է, որ դիրքային ֆուտբոլ խաղացող թիմը հստակ տեղաբաշխում եւ բաժանված դերեր ունենա, որպեսզի խաղը ստացվի։ Արարատ Արմենիան դա ունի, բայց ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Սկսենք նրանից, թե ինչ է անում թիմը գնդակին տիրելով։ Մեր Պրեմիեր լիգայում քիչ թիմեր են համարձակվում Արարատ Արմենիայի դեմ բարձր պրեսինգով խաղալ, քանի որ դա մրցակցին ազատ տարածություն տալու առումով չափազանց ռիսկային է։ Եթե տվյալ թիմը այնուամենայնիվ նախընտրում է բարձրից ճնշել Արարատ Արմենիային, ապա կարևոր դերակատարություն է ստանում դարպասապահ Վալերիովի Մերկատին։ Հիմնականում հենց նա է խորքից ուղղորդում թիմի գրոհները։ Պետք է ճիշտ հասկանալ, նա ոչ թե գնդակը անհասցե պարզապես ուղարկում է մրցակցի կիսադաշտ, այլ կատարում կարճ եւ միջին տարածության բարձր որակի փոխանցումներ։ Իտալացի ֆուտբոլիստը մեր առաջնության դարպասապահների շրջանում կարճ փոխանցումների ցուցանիշով երկրորդ ամենաբարձր ցուցանիշն ունի, իսկ միջին տարածության փոխանցումների առումով ընդհանրապես առաջատար է։ Ժամանակակից ֆուտբոլն է այսպիսին, առանց ոտքով լավ խաղացող դարպասապահի չես կարող հաղթահարել մրցակիցների բարձր պրեսինգը։ Ահա թե ինչպես է դա տեղի ունենում։ Դրվագ Ալաշկերտի դեմ հանդիպումից կենտրոնական պաշտպան Խուլիո Բուենոն գնդակը ուղարկում է աջ պաշտպան Ալեմաուին։ Ալաշկերտը որոշում է բարձր պրեսինգի դիմել, կարծես թե փակ են Ալեմաուի բոլոր թիմակիցները, բայց սա իրականում նպատակ ուներ Ալաշկերտի ֆուտբոլիստներին այս հատված տեղափոխելու, ինչի ապացույցը Արարատ Արմենիայի խաղացողների հետագա գործողություններն էին։ Գնդակը վերադարձվեց Վիմերկատիին։ Ալաշկերտի հարձակվող Ֆոֆանա Բեկոն մոտեցավ մրցակցի պաշտպանին, բայց ուշադրություն դարձրեք, որ ազատ է մնացել Արարատ Արմենիայի ձախ պաշտպան Եգոր Կլիմենչուկը։ Վիմերկատին գնդակը հիանալի փոխանցումով նրան հասցեագրեց, եւ հիմա ուկրաինացի պաշտպանը բազմաթիվ տարբերակներ ունի գրոհը շարունակելու համար։ Դատարկ է մնացել Ալաշկերտի կենտրոնական հատվածը։ Նման դեպքերում հաճախ է պատահում, որ մոտենում ու գնդակ է ստանում Մայլսոն Լիման։ Այդպես էլ եղավ, չնայած չհաջողվեց հեռանկարային գրոհը գոնե հարվածով ավարտել։
Արարատ Արմենիայի գրողների մյուս հատվածները ևս ուշագրավ են։ Այդ ամենում անգնահատելի է Մայլսոն Լիմայի դերը։ Նա խփած 12 գոլով առաջնության երկրորդ լավագույն ռմբարկուն է, կատարել է նաև 4 գոլային փոխանցում, բայց շատ տարբեր է այն ամենը, ինչ այս թիմը անում է երկու եզրերում։ Այսպես, ձախ եզրը ավելի շատ կոմբինացիաների համար է։ Գրոհին միացող ձախ պաշտպանի Մայլսոն Լիմայի եւ կենտրոնական կիսապաշտպաններից որևէ մեկի միջև յուրօրինակ եռանկյունի է ձևավորվում, որը օգնում է կոմբինացիաներ խաղարկել։ Մրցակիցների խնդիրը ավելի է դժվարանում, երբ որոշում է այդ եզր տեղաշարժվել նաև հարձակվող Յուսուֆ Օտուբանջոն, որին կարելի է նաև կեղծ 9 համար անվանել, որովհետև ազատորեն նահանջում է, հայտնվում եզրերում եւ թիմային մեծ աշխատանք կատարում։ Այլ է իրավիճակը աջ եզրում, ու սա առանձին նկարագրման կարիք ունի։ Աջ եզրի լայնությամբ խաղում է գերարագ Ֆուրջել Նարսինգը։ Նա եզրային փոխանցումների բարձր մակարդակ ունի, ու Արարատ Արմենիայի խաղաոճը նաև դա առավելագույնս օգտագործելուն է հարմարեցված։ Այստեղ առանցքային է հատկապես Մայլսոն Լիմա Նարսինգ համագործակցությունը։ Նրանք տևական ժամանակ է, ինչ իրար հետ են խաղում ու միմյանց գերազանց են հասկանում։ Գունկոյի թիմը հաճախ է հետևյալ հնարքը կիրառում։ Գնդակը խաղարկում է ձախ եզրում կամ կենտրոնում, մրցակցին կուտակում այդտեղ եւ հետո մեկ փոխանցումով գնդակը ուղարկում աջ եզր, որտեղ մնում է մեկուսացված Նարսինգը։ Նա մեկը մեկի դեմ պայքարում կարող է շատ լավ ազատվել ցանկացած մրցակցից ու գնդակը ուղարկել տուգանային հրապարակ, բայց Նարսինգը ունի նաև օգնություն հանձին Արտյոմ Ավանեսյանի։ Վերջինս նորովի է փայլում այս մրցաշրջանում, արդեն 4 գոլ է խփել ու հրավիրվում է նաև Հայաստանի հավաքական։ Ահա եւ Ավանեսյանի մասնագիտացումը աջ կիսաեզրով արագացումներն են, որոնց միջոցով կամ գնդակ է ստանում Նարսինգից ու սրում խաղը, կամ էլ տարածություն բացում հոլանդացի թիմակցի համար։ Ահա տիպիկ օրինակ, թե ինչպես է այդ ամենը կյանքի կոչվում։ Դրվագ Ուրարտուի դեմ խաղից։ Գործողությունների մեծ ազատություն ունեցող Լիման նահանջում է կենտրոն ու գնդակ ստանում, ինչի շնորհիվ հաղթահարվում է Ուրարտուի բարձր պրեսինգը։ Նա հենց ընդունում է գնդակը, անմիջապես թեքվում է դեպի աջ եզր ու հայացքը նետում Նարսինգի ուղղությամբ։ Նա աջ եզրի լայնությամբ է բացված։ Ուրարտուի ձախ պաշտպանի թիկունքում էլ ազատ տարածություն կա։ Սա հենց այն էր, ինչ պետք էր Արարատ Արմենիային։ Նարսինգը բացվեց եւ գնդակ ստացավ, բայց մրցակցի պաշտպան Էդգար Գրիգորյանը հասցրեց նրա հետևից ու դիմավորեց Ֆուրջելին։ Այստեղ էլ թիմակցին իր օգնությունն առաջարկեց Ավանեսյանը, աջ կիսաեզրով արագացում սկսելով։ Նարսինգը նման իրավիճակներում հաճախ է գնդակը Արտյոմին փոխանցում, բայց այս դեպքում չշտապեց որոշում կայացնելիս։ Եվ ահա թե ինչ իրավիճակ ստացվեց։ Ավանեսյանը ճիշտ է փոխանցում չստացավ, բայց իր հետ տարավ Ուրարտուի կենտրոնական պաշտպանին ու ազատ տարածություն բացեց Նարսինգի համար։ Դա հանգեցրեց նրան, որ վերջինս հիմա գրոհի շարունակության մի քանի հարմար տարբերակ ունի։ Սա էլ դրվագ է նորավանքի դեմ խաղից։ Լիման կրկին կենտրոնում է, Նարսինգն էլ կրկին արագացում է սկսում աջ եզրով։ Ցանկացած թիմի եզրային պաշտպանների համար չափազանց դժվար է նման իրավիճակներում ճիշտ գործելը, լավ պաշտպանվելը, առավել ևս, երբ մրցակիցդ շատ արագ ֆուտբոլիստ է։ Առաջանում է նաև կենտրոնացվածության, ուշադրության պակասի խնդիր։ Հենց դրա համար է Արարատ Արմենիան շատ կիրառում այս տարբերակը։ Եվս մեկ օրինակ, թե ինչպես է սա գոլային ավարտ ապահովվում Արարատ Արմենիայի համար։ Լիման հիմա իր հիմնական ձախ եզրում է, բայց այս պարագայում ավելի մոտ է մրցակցի տուգանային հրապարակին։ Նոայի պաշտպանները փորձում են պահպանել պաշտպանության կոմպակտությունը, դրա համար էլ ավելի մոտեցել են հենց այդ եզրին։ Լիման էլ բնականաբար տեսել է Նարսինգին, որը աջ եզրում լրիվ մենակ է մնացել։ Փոխանցում աջ եզր եւ եղավ այն, ինչ ծրագրել էր առաջնության առաջատարը։ Նարսինգը մեկը մեկի դեմ իրավիճակում հայտնվել է Նոայի ձախ պաշտպան Սանա Գոմեշի դիմաց։ Նարսինգը այսպիսի իրավիճակներում պայթյունավտանգ է։ Գոմեշն էլ թիկունքից առանձնապես փոխօգնություն չունի։ Մեկ բան էլ նկատենք. Մայլսոն Լիման կատարեց փոխանցումը ու առանց հապաղելու շտապեց տուգանային հրապարակ։ Նա գիտեր, որ Նարսինգը պետք է գնդակը փոխանցեր տուգանային հրապարակ։ Այդպես էլ եղավ։ Նարսինգը ձերբազատվեց մրցակցի հսկողությունից, գնդակը ուղարկեց նախանշված հատված ու հենց
Լիման էլ գրավեց դարպասը։ Այո, Նոայի ֆուտբոլիստները սկզբից մինչև վերջ առանց հսկողության թողեցին Լիմային, բայց այս գոլը ոչ միայն մրցակցի սխալի, այլև Արարատ Արմենիայի ֆուտբոլիստների մտածված ու հիանալի կազմակերպված գրոհի արդյունք էր։ Արարատ Արմենիան այսպիսով շատ է դիմում եզրային փոխանցումների օգնությանը։ Թիմը աշնանային հատվածում այդպիսի 277 փոխանցում է կատարել, ինչով բացարձակ առաջատար է Պրեմիեր լիգայում։ Իսկ ահա Նարսինգը առաջնությունում երկրորդ ամենաշատ եզրային փոխանցում կատարած ֆուտբոլիստն է, զիջելով միայն Վանից Վահագն Այվազյանին, ընդ որում երրորդ տեղում էլ Մայլսոն Լիման է։ Նարսինգի փոխանցումները սովորաբար շատ վտանգավոր են ստացվում։ Նա առանցքային փոխանցումներով եւս երկրորդ լավագույնն է, իրենից առաջ թողնելով միայն Արարատի կիսապաշտպան Էդգար Մալաքյանին։ Նարսինգը ակնկալվող գոլային փոխանցումների վիճակագրությամբ ամենաբարձր ցուցանիշն ունի առաջնությունում՝ 7, մինչդեռ իրականում ընդամենը 3 արդյունավետ փոխանցում է կատարել։ Սա նրա վկայությունն է, որ այս ֆուտբոլիստը շատ պահեր է ստեղծում թիմակիցների համար, բայց վերջիններս ոչ այդքան հաճախ են այդ ամենը վերածում գոլերի։ Էլ ինչ դոմինանտ ֆուտբոլ խաղացող թիմ առանց բարձր պրեսինգի։ Արարատ Արմենիան գրեթե մշտապես բարձր է կառուցում իր պաշտպանությունը, մրցակցին սկսելով ճնշել նրա իսկ տուգանային հրապարակի մատույցներից։ Դա արվում է կրկին 4-3-3 սխեմայի օգնությամբ։ Գործընթացը շատ նման է նրան, ինչ անում է Յուրգեն Կլոպի Լիվերպուլը եւ ինչպես հաճախ վարվում է նաեւ Պեպ Գվարդիոլայի Մանչեսթեր Սիթին։ Թերևս ամենակարևորը այստեղ երկու կենտրոնական կիսապաշտպանների դերակատարությունն է։ Այդ պատասխանատվությունը առավել հաճախ ստանձնում են Կարեն Մուրադյանն ու Արտյոմ Ավանեսյանը։ Բանն այն է, որ նման ոճի պրեսինգի խոցելի տեղերը կարող են երկու եզրերը լինել, եւ երբ մրցակիցները գնդակը տեղափոխում են եզրեր, հենց այս ֆուտբոլիստները պետք է չափազանց արագորեն հասցնեն փակել մրցակցի խաղացողներին։ Դե իսկ հետո հարկավոր է ստանալ նաեւ կենտրոնական ու եզրային պաշտպանների աջակցությունը։ Սա դրվագ է Նոայի դեմ հանդիպումից։ Այստեղ Նարսինգը ինչպես հարկն է չդիմավորեց մրցակցի կենտրոնական պաշտպանին։ Գնդակը ուղարկվում էր ձախ եզր, ու հենց այստեղ պետք է շատ արագ գործեր Ավանեսյանը, հասցնելով փակել Նոայի ձախ պաշտպանին։ Նա դա շատ լավ արեց։ Գոմեշը հիմա կարող է գնդակը փոխանցել միայն իրեն մոտեցած Պավել Կիրիենկոին։ Նա այդպես էլ վարվեց, սակայն գերազանց էր կողմնորոշվել Դավիթ Տերտերյանը, որը մինչև վերջ եկել էր մրցակցի հետևից ու նրան թույլ չտվեց նույնիսկ գնդակին դիպչել։ Ամեն ինչ ինտենսիվ էր, արագ եւ սահուն։ Մյուս օրինակը Ուրարտուի դեմ մրցավեճից է։ Այդ թիմը եւս ձգտում էր եզրերում գործողությունների միջոցով շրջանցել Արարատ Արմենիայի բարձր պրեսինգը։ Գնդակը հասցեագրվեց աջ պաշտպան Արմեն Մանուչարյանին։ Գնդակը դեռ օդում էր, սակայն Կարեն Մուրադյանը կռահել էր մրցակիցների մտադրությունը ու վաղաժամ արագացում սկսել այդ ուղղությամբ մրցակցին ժամանակ չտալու համար։ Սակայն Մուրադյանի թիկունքում էլ ֆուտբոլիստ կար՝ Ուրարտուի կիսապաշտպան Սերգեյ Մկրտչյանը, ուստի իրավիճակին պետք է հասցնեին արագ արձագանքել նաև Արարատ Արմենիայի մյուս խաղացողները գրոհը կազմական դանելու համար։ Այդպես էլ եղավ։ Մանուչարյանը հազիվ-հազ գնդակը հասցեագրեց Մկրտչյանին, որի հետևից Ալեմաուն էր եկել։ Արդյունքում Արարատ Արմենիան խլեց գնդակը մրցակցի կիսադաշտում։ Պատահական չէ, որ հենց Մուրադյանն ու Ավանեսյանն են Արարատ Արմենիայում մրցակցի կիսադաշտում գնդակի ամենաշատ խլում իրականացրած ֆուտբոլիստները։ Նրանք դա արել են 19-ական անգամ։ Հատկապես Կարեն Մուրադյանը այս առումով անչափ կարևոր է առաջնության առաջատարի համար։ Երբ նա խաղադաշտում չէ, թիմի բարձր պրեսինգը պակաս որակյալ է ստացվում։ Արարատ Արմենիան առաջնությունում լավագույն ցուցանիշն ունի նաև բարձր պրեսինգի հաջող փորձերի վիճակագրությամբ։ Այսպիսի պրեսինգ մեխանիզմը ունի նաև իր խոցելի տեղերը, որոնցից այս առաջնությունում լավագույնս օգտվել են հատկապես Նոան եւ Ուրարտուն։ Նախ ամենապարզը, բարձր պրեսինգով խաղալը ենթադրում է, որ տվյալ թիմը մեծ ազատ տարածություն է թողնում իր կիսադաշտում եւ միշտ չէ, որ դարպասապահը կարող է հասցնել ընդառաջ գալ ու ապահովագրել թիմակիցներին։ Նոան այդ խոցելի կողմը օգտագործելով նույնիսկ գոլ խփեց Արարատ Արմենիայի դարպասը։ Նոան մի քանի փոխանցում կատարեց իր կիսադաշտում, Արարատ Արմենիային հրավիրեց առաջ, ապա դարպասապահ Գրիգորի Մաթևոսյանը
Արարատը գնդակը օդային փոխանցումով ուղարկեց առաջ։ Ինչ է այնտեղ կատարվում։ Հսկայական ազատ տարածություն ու Նոայի 3 ֆուտբոլիստներ, որոնք բացվում են դեպի այդ հատված։ Այս դիտանկյունից ամեն ինչ ավելի ակներև է։ Մնում էր օգտվել դրանից։ Ինչը արեց գործող փոխչեմպիոնը։ Կիրիենկոյի փոխանցումը դիպուկ հարվածով եզրափակեց Ալեքսանդր Կարապետյանը։ Անպայմանորեն պետք է խոսել նաև եզրերում առաջացող խնդիրների մասին։ Պետք է հասկանալ, որ սա խիզախ խաղաոճ է, իրենից մեծ ռիսկեր ենթադրող խաղաոճ, այսինքն մեկ սխալը, մեկ ուշացումը, որևէ ֆուտբոլիստի թերացումը կարող է թիմին թանկ արժենալ։ Դրանից ամենալավը թերևս Ուրարտուն օգտվեց։ Սա ցայտուն օրինակ է։ Արարատ Արմենիան իր ավանդական սխեմայով է տեղակայված, իսկ Ուրարտուն մրցակցի 6-ի դիմաց իր կիսադաշտում 8 ֆուտբոլիստների ունի, չհաշված դարպասապահ Բեգլարյանին։ Նահանջել են Օլեգ Պոլյակովն ու Սերգեյ Մկրտչյանը, մեծ հարցականների առջև կանգնեցնելով Արարատ Արմենիայի խաղացողներին։ Բեգլարյանը գնդակը ձախ փոխանցեց Գրիգորյանին, Ալվինթերան հասցրեց նրա հետևից, բայց այստեղ երևաց նահանջած Պոլյակովի կարևորությունը։ Նա եզրում 2-1-ի դեմ իրավիճակ ստեղծեց եւ Ուրարտուն մնաց գնդակով։ Անցավ մի քանի վայրկյան եւ ուշագրավ է, որ Արարատ Արմենիան հակադարձ եզրում եւս նույն խնդրին բախվեց։ Այո, Մուրադյանը հասցրեց դիմավորել Մանուչարյանին, սակայն նահանջած Մկրտչյանը ազատ էր։ Կրկին 2-1-ի դեմ իրավիճակ ու Ռոբերտ Արզումանյանի թիմը դարձյալ շարունակեց գրոհը։ Ալեմաոն այս անգամ ուշացավ։ Հենց սրա մասին էր խոսքը։ Այսպիսի գործողությունները առաջին հայացքից պարզ են թվում, բայց իրականում ֆուտբոլիստներից շատ լուրջ թիմային աշխատանք ու կազմակերպվածություն է պահանջվում։ Արարատ Արմենիան նաև սիրում է հակապրեսինգով խաղալ, այն է մրցակցի կիսադաշտում գնդակը կորստելուց հետո ձգտում է այն հաշված վայրկյանների ընթացքում վերադարձնել։ Սա նույնպես կարևոր գործոն է, քանի որ առանց դրա լավ կիրառման մրցակիցները կկարողանային բազմաթիվ հակագրոհներ կազմակերպել։ Սա դրվագ է ԲԿՄ-ի դեմ մրցավեճից։ Արարատ Արմենիան մրցակցի կիսադաշտում գնդակի կորուստ ունեցավ։ Առաջինը Նարսինգը ճնշում գործադրեց, բայց գնդակը հասավ մրցակցի կիսապաշտպան Արամ Խամոյանին, սակայն նա կարճ ժամանակ անց հայտնվեց Արարատ Արմենիայի 5 ֆուտբոլիստների շրջափակման մեջ, որոնք ագրեսիվ պրեսինգի շնորհիվ արագորեն վերադարձրին գնդակը։ Դա թույլ տվեց գրոհի ևս մեկ փուլ անցկացնել։ Արարատ Արմենիան մրցակցի կիսադաշտում գնդակի խլումների ցուցանիշով առաջնությունում երրորդն է, հետ մնալով Ուրարտուից եւ Արարատից։ Նախ շատ կարևոր երկու վիճակագրության մասին։ Ակնկալվող գոլերի XG վիճակագրությամբ Արարատ Արմենիան առաջնությունում ամենաշատ գոլային հնարավորություններ ստեղծող թիմն է ու պակաս կարևոր չէ, որ նաև իր դարպասին ամենաքիչ պահերն է թույլ տալիս ստեղծել մրցակիցներին։ Արարատ Արմենիան շատ կարևոր հատկանիշ ունի, այն է համբերատարությունը։ Երբ խաղը չի գնում նախատեսված սցենարով, թիմը կարողանում է չշտապել, հավատալ իր ուժերին ու սպասել իր շանսին, ինչի համար գերազանցապես պարգևատրվում է։ Արարատ Արմենիան առաջին կեսին եւ Արարատ Արմենիան երկրորդ կեսին կարելի ասել տարբեր թիմեր են։ Թիմը այս առաջնությունում իր խփած 35 գոլերից 26-ը գրանցել է հենց երկրորդ խաղակեսերում։ Դա խոսում է ոչ միայն հոգեբանական, այլև ֆիզիկական հիանալի վիճակի մասին։ Թիմը պետք է բարելավի իր խաղը առաջին կեսերում։ Առաջնության մի շարք հանդիպումներում մրցակիցները գրեթե ոչնչով չեն զիջել Արարատ Արմենիային առաջին 45 րոպեներին, բայց խաղը տանուլ տվել ընդմիջումից հետո։ Սա մի քանի բացատրություն ունի, որոնք փոխկապակցված են։ Նախ, թիմը պահեստայինների երկար նստարան ունի եւ կարողանում է գրեթե համարժեք ֆուտբոլիստներ մտցնել ասպարեզ։ Դա իրականացնում են Ժիրայր Շաղոյանը, Բուրկինա Ֆասոյի հավաքականից Զաքարիա Սանոգոն, Քենիայի հավաքականից Ալվին Թերան, նաև հարձակվողներ Յուսուֆ Օտուբանջո, Ուիլֆրիդ Էզա զույգից որևէ մեկը, կախված նրանից, ով է տվյալ խաղում մնացել պահեստայինների նստարանին։ Օտուբանջոն այս առաջնությունում 8 գոլ է խփել, Էզան հաջողության է հասել 7 անգամ։ Ակումբից առաջնության հենց ընթացքում հեռացավ ավագ Յուան Գուֆրանը, սակայն նրա բացակայությունը շատ զգալ չտվեց։
Գունկոն գիտի ազդել խաղի վրա, կատարել ճշգրիտ եւ դիպուկ փոփոխություններ, ինչը տալիս է իր արդյունքը։ Արարատ Արմենիան պետք է աշխատի նաեւ ստանդարտների ժամանակ ավելի լավ պաշտպանվելու ուղղությամբ։ Թիմը ստանդարտներից 4 գոլ է բաց թողել։ Բացի այդ, դուրս մնաց գավաթի խաղարկության քառորդ եզրափակիչից պարտվելով նորավանքին, որը իր 2 գոլերը անկյունայիններից հետո խփեց։ Այդ թույլ տեղից օգտվեց նաեւ սկզբունքային մրցակից Փյունիկը գոլ խփելով անկյունայինից, իսկ Արարատ Արմենիայի համար դա ընթացիկ առաշտության առայժմ միակ պարտությունն է։ Ամփոփելով կարելի է ասել, որ Գունկոյի ստեղծած համակարգը տպավորիչ է, այն ունի կատարելագործման տեղ, սակայն կես մրցաշրջանի կտրվածքով խաղը ու արդյունքը տրամաբանական են։ Թիմը կայուն տեսք ունի, հոգեբանորեն ուժեղ է։ Ձմռանը դժվար թե մեծ փոփոխություններ լինեն։ Ի վերջո արդեն ձևավորված խաղակցվածություն կա ֆուտբոլիստների միջև, որի վրա շատ ազդել պետք չէ։ Մյուս կողմից չեմպիոնական պայքարում դեռ ոչինչ հստակ չէ։ Հատկապես Փյունիկն ու Արարատը պայքարելու են չեմպիոնության համար։ Դեռ շատ խաղեր կան անցկացնելու եւ ամեն ինչ կարող է գլխի վայր շրջվել։ Գրեք մեկնաբանություններում, որ թիմին եք համարում չեմպիոնական պայքարի ֆավորիտ։ Նաև հավանեք տեսանյութը, եթե այն ձեզ դուր եկավ։ Բաժանորդագրվեք ալիքին հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար։ Մինչ նոր հանդիպում։